Հաղորդավարու հի Արմինե Ճաղարյանի ամուսինը սցենարիստ պրոդյուսեր Վահե Խաչատրյանը Facebook-յան իր էջում գրել է. Հարգելի ներս, կնոջս Արմինե Ճաղարյանի հոգեհանգիստը տեղի կունենա Կունդի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում, մայիսի 11-ին, ժամը 18:00-ից 21:00, Կոզենի փողոց 19. Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղ մեկ զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։